Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Դե Անժելա Թովմասյանը իմ մեզ կարող եք հետևել հայլիկ.մի YouTube-յան էջում ուղիղ եթերում իմ հյուրն է հարաբերական կուսակցության գործադիր Մարմնի անդամ Արմեն Աշոտյանը բարձրաց պարոն Աշոտյան շնորհակալ եմ որ համաձայնեցի գալ այս զրույցին մի շարք թեմաների մասին ենք խոսում ինչ որ իմաստով կարելի ամփոփիչ անգամ հատ արևերջյան չգիտեմ կամ գուցե սրանից հետո էլի արդեն ունենակ խոսելու ինչևէ քիչ առաջ ընդամենը 2 րոպե առաջ ավարտվեց Արցախի առաջին նախագահ եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մեծ ծավալուն մամուլը նկատեցի որ հետևում եք պարզ է որ ամբողջությամբ դժվար թե հասցնեք հետևել որտեւ գալիս եք այսպես ինչը կառանձնացնեք Շնորհակալ եմ հրավերի համար, հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այս օրերին դեռ հետևում եք, սրտացավ եք եւ հատկապես այս պահին իմ ասուլիսին ուզում եք լսել։ Ճշմարտություններ, այսօրվա ասուլիսի կազմակերպման, այսպես ասած, շնորհակալությունը չակերտավոր, պետք է հայտնել Նիկոլ Փաշինյան կոչվող անհատին, որը որ մի քանի օր առաջ հիմարագույն դավաճանական հակահայկական նոր արտահայտություններով աչքի ընկավ խոսելով Արցախի հարցի մասին եւ ես հենց այդ պահին խոստացա որ ասուլիսով հանդես կգամ շնորհակալ եմ որ նախաձեռնությունը դուք վերցրեցիք այս հանդիպումը կազմակերպելու միջև բուն հարցին անցնելը եւ ձեր հարցին պատասխանելը արգելի Անժելա թույլ տվեք նախ եւ առաջ համերաշխություն հայտնել այս պահին Նիկոլական բանտերում գտնվող մեր հայրենակիցներին մեր պայքարի հայտնի եւ ոչ այդքան հայտնի ընկերներին, բոլոր նրանց ում ազատությունը սահմանափակված է իրենց քաղաքական իրավունքների իրագործման հետևանքով, դա իհարկե նախ եւ առաջ Աշոտ Մինասյանինն է, իմ այսպես ասած խոնարհումը եւ տրիբյուտը դա Մամիկոն Ասլանյանն է, դա Գառնիկ Իսագուլյանն է, դա Արամ Կրչյանն է, դա Արուշան Արուշանյանն է, դա Նարեկ Մանթաշյանն է, բազմաթիվ այլ մարդիկ ում անունները երևի գուցե հանրային քաղաքական դաշտում այդքան շատ չեն հնչեցվել, ինչևէ դուք միայնակ չեք, հարգելի գործընկերներ, իմ ամերաշխությունն եմ այդում ձեզ եւ ձեր ընտանիքներին վստահ եմ, որ այդ դուք իրոք բանտերում եք, որովհետեւ պայքարում եք Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության համար։ Այո, հետևում եի երկրորդ նախագահի ասուլիսին, ես աշխատանքի բերումով հետևում եմ բոլոր կարևոր իրադարձություններին քաղաքական դաշտում, իսկ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի տպավորությունները առաջին երկու կետով, եթե թույլ կտաք իմ բանաձևը, առաջինը եւս մեկ անգամ ես արձանագրեցի, որ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից տրվող գնահատականների վերաբերյալ մենք ունենք գրեթե 95-96% անոցում ընկնում։ Կամ բոլոր այն բզբզոցները, մանիպուլյացիաները, գեղձիկները, որ իբր երկրորդ ու երրորդ նախագահի միջև կա իրավիճակի նկատմամբ քաղաքական տարաձայնություններ գնահատականների մեջ անհիմն են, եւ ես նորից կրկնեմ, որ արձանագրեցի, որ մեր գնահատականները երրորդ նախագահի եւ երկրորդ նախագահի գնահատականները առկա իրավիճակին են քաղաքական տարածաշրջանային արցախյան հիմնախնդրի հետ կապված գրեթե 95-96% համընկնում են։ Սա բարձր ցուցանիշ է համընկման, ինչը վկայում է, որ քաղաքական ընդդիմադիր դաշտում կա ներուժ, որ հնարավոր է պոտենցիալ։ Երկրորդ դիտակետս այն է, որ նաեւ արձանագրեցի Ռոբերտ Քոչարյանի այն պնդումը, որ եթե լինեն քաղաքական ուժեր կամ դերակատարներ, որոնք իրենից կամ իրենցից լավ կարող են իշխանապողություն կազմակերպել, նա պատրաստ է աջակցելու, սա նույնպես կարևոր է, որպեսզի մենք դուրս գանք անձերի քաղաքականությունից եւ վերադառնանք սուվերենության վերականգնման քաղաքականություն, այսինքն այս գնահատականը նույնպես երկարաժամկետ առումով ամենասկզբունքայիններից է համարում անդիմադիր քաղաքական ողջ ներուժի համախմբման տեսակետից։ Այսօր ես խնդրել եմ, որպեսզի ինձ թույլ տաք խոսեմ Նիկոլ Փաշինյանի կողմից ազդարարված, այո, մի քանի շատ վտանգավոր, շատ հակայական, շատ դավաճանական ձևակերպումների մասին։ Ես ներողություն եմ խնդրում այն հեռուստադիտողից, որ ինձանից այսօր քֆուր է ակնկալելու կամ հայոյան, ոչ ես երբեք այդ հայոյանքը ինքնանպատակ չեմ տվել, ավելին այսօր ձեզ ազատություն են տալու։ Ես
կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, ես կբերեմ փաստեր, անհերքելի ապացույցներ, որևէ պիտակավորում չեմ անի եւ կխնդրեմ արգելի հեռուստատիտողներ ձեր քվիարկությամբ որոշեք, թե ով է այն մարդը, ինչ պիտակավորման են արժանի, ով այս օրերի ընթացքում փորձում է ձեռքերը ամբողջությամբ լվալ հայկական Արցախից, ով է այն մարդը, ով ձեզ ստում է, ով է այն մարդը, ով իրականացնում է Էրդողան Ալիև քաղաքականությունը մեր երկրում, ես վիրավորանք չեմ տա, բայց կողջունեմ այս կոնկուրսը, խնդրեմ ազատեք։ Գրեք, ով է Նիկոլ Փաշինյանը, այնքանից հետո ինչքան ես կպատմեմ, հա։ Պատկերավոր ասած, ես այսօր չեմ եկել հայերելու, ես եկել եմ թռչած վեճեքով Նիկոլին որպես բժիշկ մի հատ մոմիկ դնելու եւ համարենք, որ հիմա սկսում եմ դնել այդ մոմիկը Նիկոլին։ Նա ասաց մի շարք զարհուրելի ստեր Արցախյան բանակցությունների հետ կապված, եւ սա կարեւոր է արձանագրել, որովհետեւ տեսեք, ես նայում եմ մինչ իմ այսօրվա ասուլիսը ձեզ մոտ, քաղաքական դաշտում ֆրտոց է կանգնած Նիկոլի հանդեպ, որ նա լվանում է ձեռքերը Արցախից, բայց չկան անդրադարձներ նրան, որ նա դա անում է կեղծելով իրականությունը, ստելով եւ նախորդ թողած բանակցային գործընթացի վերաբերյալ շատ թուրքական, այսպես ասեմ, գնահատականներ տալով։ Հետևաբար ես կարևոր եմ համարում ոչ միայն ասել, որ Նիկոլա Դավաճանը եւ տանում է մեզ հերթական դավադիր կապիտուլացիային, հրաժարվելով Արցախի խնդրից, այլ նա Դավաճանը հենց փաստերով։ Եվ այսպես, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ էր ասում նա ասուլիսի ժամանակ, եւ ես այդ օրն է հա կպած ինչ որ ստատուսներ է գրում, եթե նկատել եք, բայց քիա գրում են ստատուսները, քանի որ ինքը համոզիչ չէր իր ասուլիսի ժամանակ, քանի որ ակնհայտ կեղծիկներ ու ստել էր այդ ժամանակ բարձրաձայնում, հիմա այս ուտ խոսացած մարդը, որ փորձում է նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, ընկնում է իր, այսպես ասած, կողմից ստեղծված այդ թակարդի մեջ, հիմա ինքը հա փորձում է համոզել, որ ինքը ճիշտ է, այն դեպքում, որ փաստերը խոսում են հակառակի մասին։ Հերթով գնանք։ Առաջինը, նա խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանական բնակիչները Արցախի պետք է վերադառնային Արցախ կամ պետք է մասնակցեին ՀՀԿ-ի, ապա դա չէր նշանակի, որ Արցախը պետք է լինի հայկական։ Ու կատարյալ անասունություն, կներեք բարիս համար, սա վիրավորանք չէ, սա իրականության գնահատական է, մի քանի փաստերով։ Առաջինը, սիրելի ժողովուրդ, 91 թվականի դեկտեմբերի 10-ին, երբ որ Արցախում տեղի ունեցավ անկախության հանրաքվեն, առաջին հանրաքվեն, ըստ ձեզ, ինչպիսին էր համամասնությունը այնտեղի բնակչության, հայկական, ադրբեջանական։ Մոտավորապես 76% հայ ազգի բնակիչներ էին, մոտավորապես 21-22% ադրբեջանցիներ էին, մնացած տոկոսները ռուսներ էին, քրդեր էին եւ այլ հոգազգային փոքրամասնություններ։ Հնարցախը 91 թվականին հրճակել է իր անկախությունը ունենալով 21-22%-անոց ադրբեջանական բնակչություն։ Այսինքն, երբ որ այս տհասը խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանցիները այդ համամասնության մասնակցային հանրաքվեի, ապա Արցախը այլևս հայկական դիտվել չէ կարող, կատարյալ անբարոյականություն է։ Դե 91 թվականին նորից կրկնում եմ, ադրբեջանական համայնք կոչված բնակիչները Արցախի ունենալով քվեարկության իրավունք չգնացին քվեարկության, եւ հայ ազգի մեծամասնությունը հրճակեց Արցախը անկախ։ Այսինքն, երբ որ Նիկոլ Փաշինյանը այսօր էս ապուշությունը դուրս է տալիս ժողովուրդ, նա ինադույա դա անում, ոչ միայն խափելով ընթացիկ բանակցային գործընթացը, նա ռումբա դնում Արցախի անկախության հանրաքվեի տակ դեռևս 91 թվականին, դեն առաջի դավաճանությունը։ Երկրորդը, իսկով ասեց, որ այդ բնակիչները, այսպես կոչված ադրբեջանական, բոլորը վերադառնալու են, երբ եթե Արցախի քաղաքավիճակի հետ կապված Սերժի թողած փաթեթը ստորագրվեր։ Պարզ չէ, որ դա երկարատև ու շատ դժվար process է, ու եթե ես ապացուցեմ հիմա դա։ Անցել է 1 տարի, Ադրբեջանը վերադարձրել է ուժով իր տարածքները։ Հիմա տեսեք, քանի թուրք փախստականը վերադարձել այսպես կոչված Ադրբեջանի կողմից ազատագրված կամ բռնազավթված տարածքները, Չակերտավոր ազատագրը։ Քանի ամբողջ ադրբեջանական մամուլը նրա մասին է, որ այդ փախստականները չեն ետում։ Հիմա եթե փախստականները չեն ետում այն հողերը, որոնք այսօր իրանցնեն, այդ փախստականները գալու էին մենով։ Այսօր սա փաստի, բնականաբար իբրև։ Ուրեմն, եթե այսօրվա ադրբեջանցին չի գնում իր զորքի տակ գտնվող տարածք ապրելու, նա գալու էր հայկական զորքի տակ տարածք ապրելու, լուրջ։
կա մի քիչ ոչ ծալապակաս մարդ, որ հավատում է, որ եթե ադրբեջանցին այսօր չի գնում իր զինվորի կողքը պաշտպանված, այսպես ասած ապրելու, նա գնալու էր հայկական Արցախում ապրելու, այտենց մարդ կա բացի Նիկոլից, որ հավատում է այդ ապուշությանը։ Երրորդը, դիցուկ, ես էլ եմ ասում, լավ, դիցուկ գնացին։ Աշխարհի քանի պետություն կա, որտեղ ազգային փոքրամասնություններ կա։ Դե բացատրեք, տասնյակ, հիմա բացատրեմ դες։ Դիցուկ ադրբեջանցիք վերադառնում էին, դիցուկ։ Ինչ է նորից եմ ասում, անգամ այսօր պատերազմից հետո մի տարի անց իրանք չեն անում իրենց հսկողության տակ գտնվող տարածքներ։ Դիցուկ վերադառնում են բոլորը։ Համամասնությունը ստացվում էր 78-22 մոտավորապես, 76-24։ Դիցուկ ապրում են իրար հետ։ Դուք գիտեք աշխարհում քանի պետություն կա, որոնք ազգային են, բայց մոնոէթնիկ չեն։ Թե մենակ Հայաստանով եք դատում։ Հայաստանն է եզակի մոնոէթնիկ պետություններից մեկը։ Այս աշխարհում այլևս մոնոէթնիկ պետություններ գրեթե չկան։ Հիմա Ռուսաստանում, օրինակը վերեմ ամենահարազատ ու հասկանալի։ Ռուսաստանում ռուսները քանի տոկոսն են կազմում բնակչության, գիտեք։ 76-ից 78։ Ինչ, Ռուսաստանի Դաշնությունը ռուսական պետություն չէ, որ այնտեղ ռուսները ընդամենը 76% են կազմում, 78 նայած ոնց են հաշվում։ Այսինքն, եթե Արցախում անգամ այդպիսի համամասնությամբ Արցախի հանրապետություն լիներ, նորից կգնեմ, եթե ադրբեջանցիք վերադառնային, եթե, այդ պետությունը հայկական չէր լինելու, Ռուսաստանի Դաշնությունը ռուսական չէ։ Պայրասիրելի Ադրբեջանի Թուրքիայի օրինակն է, գիտեք, իր եղբայրական։ Այդ հələ դնում եմ մի կողմ։ Ինչպես 3 փաստով ապացուցեցի, որ այսպես կոչված ադրբեջանական բնակչության մասնակցությունը Արցախի ապագային, հայկական ապագային որևէ որոշիչ նշանակություն ունենալ չէ կարող։ Նա այսօր մի հատ հերթական ապուշություննա գրել, ասում է, բայց որ հանրաքվեն 100 տարի հետո լիներ, համամասնությունը փոխված լիներ։ Այդ փաստաթղթի մեջ գրած է նախագծի մեջ, որ մասնակիցները այն համամասնությամբ են, որ եղել է սովետական միության վերջին մարտահարմարի տվյալներով 1989 թվականի, ում ես դրա ապուշիտը։ Այն մարդունով չի կարա հիմա նստի կարդա, հիմա ես եմ այդ ժողովրդին ժեխի տեղ դնում, թե դու իրան դնում ես էշի տեղ, երբ որ փորձում ես այդ մարդկանց խաբել, որոնք չեն գնալ հիմա ինտերնետ բացեն կարդան, չէ՞։ Հավատացեք ժողովուրդ, ասինքն այս դրվագով առնվազն 3 փաստով ես դες ապացուցեցի, որ Նիկոլը ստում է, ու ստում է դավադրաբար։ Անցանք հաջորդ կետի։ Այս սրիկան, ուրեմն, որպեսզի ինքը տենց օբյեկտիվ էր եղա, հա սրիկա չպետք է ասեի, խոստացել եմ չմիջավորը, ասում եմ, որ Դեսեր Սաքսյանի նկատմամբ պետք է երախտապարտ լինել Կազանյան փաստաթղթի հետ կապված, ինքը երախտամոռ չի, ինքը ապերախ չի, ինքը ասում է, որ Կազանյան փաստաթուղթը շատ լավն էր ախր, ասել է, չէ՞, իրար բանի հարցու պատասխանի ժամանակ ասա, գտեք նայեք, Նիկոլը գովում է Սերժի թողած փաստաթուղթը 11 թվի, այստեղից 2 նոր սուտ, հա։ Եմ որ այդ փաստաթուղթը լավագույնն է բանակցվածների մեջ, լավագույններից է, մեջ խոսք չկա։ Բայց, Նիկոլ, եթե դու ասում ես, որ միջազգային, ազգամիջյան համամասնությունը պրոբլեմա, բայց Կազանի մեջ, որը դու գովում ես, այդտեղ գրած է, որ այդ նույն ադրբեջանցիք գալու են ու ենթադրենք մասնակցեին ինչ-որ հարաքվի, դա գրած է, բայց ոնց է 11 թվականում, որտեղ դա գրած է, դա քո համար թույն փաստաթուղթ է, իրականում թույն փաստաթուղթ է, ես ընդամենը ապացուցում եմ, որ դու խափում ես նորից, որտեղ այն ինչը դու քննադատում ես, դու հետո գովում ես նույն բանը, Սերժի թողած 11 թվականի փաստաթուղթում այդ գրած է, ու նա դա գովում է, երկրորդ սուտը։ Բայց եթե այսօր ասում ես, որ նախագահ Սարգսյանի թողած Կազանյան փաստաթուղթը փայլուն էր, բա քանի տարի մեր կյանքը կերար նախագահ Սարգսյանի Կիսիլովին տված հարցազրույցի պատճառով, քո իշխանափոխության իշխանազավթման օրերին, քանի ֆեյքերով էիր քշում այդ վիդեոն, որտեղ ասում էր Սերժը հողազնող է, քո այն Սիմոնյան Ալենը, ես իմեն մյուս ուսապարկ անգամ իմ հետ բանավիճերում էին, չէ՞, Կիսիլովի բանը մեջ բերում, ասում էին դուք հողազնող եք, այդ ո՞նց եղավ, որ այն ժամանակ հողազնող էինք, իսկ հիմա ասում ես լավագույն թուղթը Սերժ Սարգսյանին թողած դա էր, սուտ, չէ՞։ Այսինքն իրավիճակից ելնելով գնահատականների
այսպես ասած անբովանդակություն, անհետևողականություն։ Հաջորդը ինչան է խոսում։ Ասում է 16 թվականին, ասում է աղետ եղավ, որ ազդեց Արցախի Ադրբեջանի կազմում չլինելու ճակատագրի վրա։ Իրականում նորից կկնեմ։ Աղետը Արցախյան արձում եղել է 18 թվականի ապրիլին, երբ որ նման անբարոյական մարդ եկավ Հայաստանում իշխանության։ Աղետը դա էր։ Ինչ է եղել 16 թվականին, պատմել է Սերժ Սարգսյանը քեզանից 10 ամիս առաջ Դավիթ Սարգսյանին Արմյուզին տված իր բացառիկ հարցազրույցում։ Բացեք ու կարդացեք։ Սերժ Սարգսյանն ասել, որ 16 թվականից հետո բանակցային փաթեթը ստացավ եռամակարդակ վիճակ։ Առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորման սկզբունքների մասին համաձայնագիր, երկրորդը համանախագահ երկրների Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա ղեկավարների մակարդակով հայտարարություն եւ երրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում։ Հիմա ինչի՞ց է նա կարճել, նա ասում է տարան անկնորոշման իրավունքը կցեցին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու ասում է, որ դա աղետ է։ Ու մեջ է բերում 93 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիայից մեկը։ Ժողովուրդ, ես հասկանում եմ, որ դզայնց 95%-ը չի խորանում ու չի խորանալու այն նրա մեջ, ինչ որ ասում է այդ սրիկան ու ասում եմ ես, բայց ես դες հավաստիացնում եմ, գնացեք, եթե հավես ունեք, գրազեք եք անգամ ձեր հարևանի հետ, գրազեք եք, որ Աշոտյանը ճիշտ է, դուք կրելու եք այդ գրազը ցանկացած բանի վրա, ինչ որ ես հիմա ասում եմ, ասել եմ ու ասելու եմ Արցախյան արձով, ես ունեմ անհետելի փաստեր եւ հղումն եմ։ Ուրեմն 93 թվականին, որ չի հիշում, հիշեցնա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց 4 բանաձև։ 4 բանաձև, որոնց նպատակը ուշադիր, որոնց նպատակը Արցախի կարգավիճակի որոշումը չէր։ ՄԱԿ-ի այդ տարվա 4 բանաձևերի նպատակը ռազմական գործողությունները կանգնեցնելն էր։ Եվ կարմիր թելով այդ 4 բանաձևերի մեջ մի միտք է գնում, որ ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Դա գնում է տարբեր ձևակերպումներով։ Նորից կրկնեմ, 93 թվականի ՄԱԿ-ի 4 բանաձևերը Արցախի կարգավիճակը լուծելու մասին չէին, Արցախում ռազմական գործողությունները կանգնեցնելու մասին էին։ Սա պրոստա հայտարարություն չի, ապացուցեմ դες ինչու։ Որովհետև 92 թվականին արդեն ստեղծվել էր Մինսկի խումբը, հիմնադրվել էր ֆորմալ, 94-5 թվականներին Մինսկի խումբը ստացավ մանդատ կարգավիճակը քննարկելու։ Հիմա հարց, եթե Նիկոլը ճիշտ է, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում էր Արցախի կարգավիճակը, բա Մինսկի խումբը խի էին ստեղծել։ Բա Մինսկի խումբի ձևաչափը խի էին ստեղծել, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով այդ տարիներին Արցախի կարգավիճակը կարա մեկնու մեկը դրանցից այդ ուսապարկերից, այդ վեշմեշոկներից բացատրություն տա ինձ։ Խի են ստեղծել Մինսկի խումբը, եթե ոչ Արցախի հարցի կարգավորման, այդ թվում Արցախի կարգավիճակի մասին, եթե դա արվում էր ընդհանեն անվտանգության խորհրդի մակարդակով։ Հաջորդը, ուրեմն Ադրբեջանը ուշադիր լսեք, 30 տարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ 3 բանաձևերը փորձել է խեղաթյուրել եւ օգտագործել Հայաստանի դեմ։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, որ բառացիորեն գրեթե ցիտել է հայկական ուղիղ եթերում Ալիևի հոր եւ տղայի քաղաքական դիրքորոշումները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված։ Դե եկեք ու մի խելագարվեք։ Այսինքն դա նորից ասեմ, Նիկոլ Փաշինյանը առաջի հայ ղեկավարն է, ով հայկական եթերում հայերենով հիմնավորել է, որ Ալիևները ճիշտ էին, իսկ հայ ժողովուրդը սխալ։ Կերակ, թե մեկա ձեզ համար, Նիկոլականներին եմ դիմում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 93 թվականի բանաձևերի մասին կան հատորներ գրած, իրավական, միջազգային եւ այլն։ Հաջորդ փաստարկս հետեւյալն է. ՄԱԿ-ը ինչու 93-ից հետո այլ բանաձևեր չընդունեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը։ Գիտեք խի, որովհետեւ ստեղծվա, առաջինը 94 թվականի մայիսի 12-ին ստորագրվեց հրադադարը,
իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ֆունկցիան, որ պատերազմը կանգնի։ Կը հրադադարը ստորագրված, всё ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը այդ պահին այլ ֆունկցիա չուներ։ Եվ երկրորդը Մինսկի խումբը սկսեց աշխատել։ Երկրորդը Մինսկի խումբը, որ ստեղծվել էր, սկսեց աշխատել։ Նորից կրկնեմ հարցս, եթե պատասխանը չեք գտնի։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 93 թվականին որոշել էր Արցախի կարգավիճակի հարցը, բախի էր անմիջազգային հանրությունը ստեղծել Մինսկի խումբ։ Ու պրիտոմ այդ Մինսկի խմբի համանախագահ երկրներից 3-ն էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ են։ Այդու պարզ չի, մարդ ցնդում է, որ ստիպած է բացատրել այս աստիճանի պրիմիտիվության, թե Նիկոլը ինչ աստիճանի անբարոյական է։ Հաջորդը, այսինքն հասկացանք, չէ՞, որ Ա, ոչ մի սենսացիա Նիկոլը չի ասել, Բ, Նիկոլի ասած սենսացիան այն է, որ ինքը առաջի յանով վերջացող ղեկավարն է, ով ցիտել է ադրբեջանական տեսակետ ու հիմնավորել է դա։ Երրորդը, 16 թվականից հետո ստեղծված լուծումների մասին ամենամանրամասն ասել է Սերժ Սարգսյանը, չեք հավատում Սերժ Սարգսյանին, կարող չի հավատալ, օքեյ, Ռուսաստանի արտգործնախարարությունը 3 անգամ, 2 անգամ, մի անգամ Պոպովի, համանախագահ Պոպովի շուրթերով, երբ որ բացահայտել է ամբողջ բանակցային բովանդակության էությունը, այդ թվում միջանկյալ կարգավիճակի հետ կապված, հատուկ շեշտում է, հաջորդը, Ռուսաստանի արտգործնախարարության Մարիա Զախարովնային ո՞նց է վերաբերվում։ Արնիկոլը լավ էր վերաբերվում, 18 թվականի ապրիլ մայիսին Զախարովայի ֆանատն էր դարձել ազգային բանում, հրապարակում ցիտում էր Մարիայի ելույթները։ Լավ էք, չէ՞ վերաբերվում, դե լսեք, Մարիա Զախարովան է ասել, որ 3 մակարդակի փաստաթղթով պետք է խնդիրը ստանար վերջնական լուծում, հայանպաստ լուծում։ Էլի եք ուզում փաստեր, խնդրեմ, 17 թվականի, որ չասեք մենակ ռուսների վրա եմ հղում տալի, բերում եմ ձեզ ֆիրմա փաստ, 17 թվականի նոյեմբերին Հայաստանը Եվրոմիության հետ ստորագրել է համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիր, հիշում եմ, Սերժ Սարգսյանի լավագույն քաղաքական ձեռբերումներից մեկն է։ Այդ փաստաթղթում 17 թվականի գրած է, որ Արցախյան հարցով Եվրոպական Միությունը հավատարիմ է հիմնարար սկզբունքներին, այն է ինքնորոշման իրավունք ժողովրդի նաև, և Մինսկի խմբի համանախագահների կոմիտեից 2008-ից առ այսօր ներկայացված առաջարկություններին։ Էս էլ կերանք, հասկացա՞ք։ Ну, վերջի փաստը, որ ես ճիշտ եմ, իսկ Նիկոլա Անբարոյական, ну, չեմ ուզում բերեմ, չեմ ուզում Ալիևին մեջ բերեմ, բայց գնացեք տեսեք ինչ ան ասել, դա բոլորը հիշում են, շուշուտ բոլորը հիմա կիսվում են, որ Ալիևը ասել է, որ իրան ստիպում էին ճանաչել Արցախի անկախությունը, փակ դռների հետևում, ու դա եղել է 16 թվականին։ Անցանք հաջորդին, քանի որ ինքը 44 օրյա պատերազմը դավադրաբար պրավալ է տվել, հիմա փորձում է զուգահեռներ տանել ապրիլյան պատերազմի հետ։ Ну, ինչ աստիճանի անբարոյական մարդ պետք է լինի, որպեսզի 4 օրյա պատերազմը համեմատիկ 44 օրյայի հետ 10,000 զոհ, մոտ 70 քանի հոգու զոհը, որը յուրաքանչյուրը հարգանքի ու երախտապարտության արժանի է, համեմատի 5,000 զոհերի հետ 400 հեկտարի կորուստը համեմատի 10,000 քառակուսի կիլոմետրի կորուստի հետ, հայկական կողմից, հայկական կողմից աղերսելը հրադադարի համեմատի իր ծակը մտնելու նոյեմբերին, եւ որ Պուտինն էլ չէր կարող գտնել, թե որ ծակներ մտնել, որ գար ստորագրել, այդ դրա հետ։ Եվ ալկոգոլի բանը, ալկոգոլիկ ծաղրած բանը մարսելը, տալը։ Էդ էլ 5-րդը, միանալ 6-րդը։ 16 թվականի ապրիլյան պատերազմի դիվանագիտական հաղթանակը, թուրքերի վրա էժանով ծախած մարդը ընդհանրապես ապրիլյան պատերազմից խոսալու իրավունք ունի, Նիկոլ։ 16 թվականից հետո Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները, 18 թվականի դեկտեմբերի վերջում Երևանի փողոցներում հրապարակավ հայտարարել, որ ադրբեջանցիք ինձ ասում են, ասում է, տենց պայմանություն չի էլ եղել, դեն ինքը սկսել է Ալիևի խոսնակ աշխատել, ոչ թե հիմա, 18 թվականից, այն ժամանակ որ ասում էինք, չէիք լսում, շատերը չէիք հավատում, 18 թվականի դեկտեմբերին Նիկոլը հելավ Երևանի կենտրոն փողոցում
չգիտեմ որ վարչական շրջանում է, ոնց որ կենտրոնում է։ Ու մեր երեխեքի արյան գնով վաստակած դիվանագիտական հաղթանակները տեղում գցեց փոսը, ասելով հարաբարական որ Ալիևն իրանից մտա այս բան չի եղել։ Ուրեմն հաջորդը։ Հաջորդը։ Այս սրիկան օգտվելով այն փաստից, որ Արկադի Տեր Տաթևոսյանը լուսաօքի է այլևս, որ մարդու վրա հղումը անում, ով չկա որ այսօր ասի եղան։ Դիցուկ ճիշտ է անում, դիցուկ։ Բայց եթե դա ռազմետկա բոյեմ էր, Նիկոլ Ասուլիսի ժամանակ ասում է Տավուշյան մարտերն էլ էին ռազմետկա բոյեմ, չէ՞։ Բայց եթե Տավուշյան մարտերը ռազմետկա բոյեմ էին, այն բարոյական, բայց դու չտեսար հուլիսի կեսին, որ պատերազմը գալի։ Այսինքն, եթե դու ասում ես, որ Տավուշյան մարտերը դա ռազմետկա բոյեմ էր, կամ դու պետք է դեպիլ ես, որ չհասկանաս, որ հաջորդը բոյն է, բայց չտեսակ, որ հաջորդը բոյն է։ Բայց եթե այդքանը տեսնում էիր, բայց մարտերից Տավուշյան այդ ինչ մի ավարայր սարքեցիր, այդ ինչ մի խաչեր, այդ ինչ մի ազգային հերոսներ, փառք ու պատիվ մեր տղեկին, ովքեր այդ մարտական գործողություններում սխրանքներ են գործել ու լուսավոր հիշատակ բոլոր նահատակներին։ Բայց Նիկոլ, դու այդ Տավուշյան դեպքերից սարքեցիր շոու, հելար ասացի լրագրողներ, խնդրում եմ գտեք, այս մարտերը ապացուցեցին, որ հայկական բանակը ամենամրցունակն է տարածաշրջանում և ամենաինտելեկտուալն է, ճիշտ եմ ասում, քո խոսքերն է, գնացեք գտեք, ճպցրեք, խնդրում եմ, մարդիկ մոռանում են, լրահոսը շատ է, բերեք հետ, հիշացեք ինքը ինչեր է խոսացել։ Բայց եթե մենք ամենաինտելեկտուալ ու մարտունակ բանակն ունենք, այդ ոնց եղա, որ այդ բանակը ընդամենը 3 ամիս հետո քո ղեկավարությամբ քո բերած նախագահն այսօր ինչ ասեց Քոչարյանը, նասկիների պատճառով, որ տենց փոխում էին արագ, պարտության մատնվեց, այդ ոնց եղավ։ Այդ զուգահեռներն էլ են անբարոյականության։ Տավուշյան մարտերի մասին իր ասածն էլ է այս վերջերս անբարոյականություն։ Հաջորդը, այդ տղա, եթե դու ասում ես, որ հիմնարար սկզբունքները, Սերժի թողած ժառանգությունը այնպիսին էր, որ Արցախը չպտի լինի Ադրբեջանի այլևս Հայաստանի կազմում չպտի լինի, կառավարության ծրագրումը տես վերջի, խի ես գրել, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյան հակամարտությունը կարգավորվի հայտնի սկզբունքների և տարերի հիման վրա, խի ես գրել։ Այդ դու մի կոմից ասում ես Սերժը վատ բաներ թողը, մյուս կոմից Սերժի թողածից, ինչպես իրա բոլոր մնացած տեղերից կախվում ես այսօր։ Բայց եթե վատ բան ա թողել, խիստ կառավարության ծրագրում գրել, գնացեք դեզ ակում բանով էջով կարող եմ ասել կառավարության ծրագրում։ Դուք գրել եք ձեր դավաճան կառավարության ծրագրում, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյան հակարգավորումը տեղի ունենա հայտնի տարերերի և սկզբունքների հիման վրա։ Հարցս կրկնում եմ հատուկ հոնման անբարոյականի համար։ Եթե դա վատ բան էր, եթե դա բանը, որ Արցախին զրկում է Ադրբեջանից դուրս ապրելուց, տարեր բառն եմ շեշտում նաև, բխի ես գրել։ Ինչ ասում եմ ապացուցել է ժողովուրդ ջան։ Հաջորդը, նախավերջին փաստարկս, լրագրողներ, դու արխիվը ձեր մոտ է, 2020 թվականին Արգելի Անժելա այս սրիկան կապանում ասուլիսը տվել, հունվար ամիսն էր ոնց որ, հիշում եք, հունվարն է, այդ նույն օրը, որ նա ասուլիս էր տալի, նա ուրեմն իրեն սպասարկող մեդիաներից մեկով, առաջին է հեմով, մի հատ թուղթ է շպրտել, արտահոսել է այսպես, սլիվը արել, կն հրապարակել է տվել մի թուղթ, որի հետ ինքը յանըմ կապ չունի, բայց բոլորը հասկացան, որ այդ թուղթը ինքն է հրապարակել, որպեսի սուրտ չխոսեն ձեր աչքերում, եւս մի փաստ, համանախագաները այդ սլիվից հետո հայտարարություն են արել, ասել են կոչ են կանում կոնֆիդենցիալ պահել բանակցային բովանդակությունը, այդ գնացեք գտեք, կտեսնեք ինչ եմ ասում ու ճիշտ եմ ասում։ Մը 18 թվականի փաստաթուղթ ես դու բացայտում, որը Սերժի թողած փաստաթղթերից մեկն է, այդ փաստաթղթում սևով սպիտակի վրա գրած է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն ու Լեռնային Ղարաբաղը ընդգրած, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք գրած է Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ։
Այսինքն դու որ ասում ես որ 16-ից հետո միջանկյալ կարգավիճակ չի եղել, դու այդ բեյնամուս, բայց 18-ին քո հրապարակած 20-ին քո հրապարակած 18 թվի թուղթը քեզ հիշացնեմ, այդ էլ հոմ դու ես արել, այդ էլ հոմ դու ես հրապարակել, դարակիցանը տվե Արման Բաբաջանյանին, նա էլ հրապարակելա, ընդդեմ գրածա չէ միջանկյալ կարգ, դու ում ես դնում ապուշիտը, կարողա դու ես դեբիլ, քո շրջապատնա դեբիլ, բայց ես դեբիլ չեմ, 100 հազարավոր հայ ազգի իրական հայազգի արենակիցներ դեբիլ չէ, բոլորը շատ լավ հիշում են դու ինչեր ես արել, ինչեր ես խոսել ու բոլորի ապացույցները կան։ Ավելին ասեմ, այդ ժամանակ նա հայտարարեց այդ ասուլիսին, ինքը հիշել, որ ես սիտուֆտաբան եմ, ես շատ վատ առաջարկում եմ, երբ ուզեմ կվերադառնամ սրան, համանախագահներն ինձ ասել են, ես երբ ուզեմ Հայաստանը, էսի նախ դա, էսի հա սրան կվերադառնամ, չվերադարձողի ինչը, հետ չբերողի ինչը, քֆուրը տուր ինքդ, այդ փաթեթը, որ դու ասում ես, մենք ցանկացած վաղ կարանք հետ բերենք, հիմա չէ չբերողի ինչը, էլի փաստեր եք ուզում, խնդրեմ, Սերժ Սարգսյանը իր բանն է, կումիրն է, ես զգում եմ ինքան այդ մարդուց ցիտումներ անում, անգամ ես ուշ Արմազանովի մասին այդ կան չենք անում, բայց ինքը խափում է, որ ասում է ՀՀԿ համագումարին Սերժը չասեց, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, այ իշակ, բաց Սերժի ելույթը, 24 անգամ Արցախի մասին է խոսել նախագահ Սարգսյանը, 24 անգամ, այդ կտորը, որ դե ինքը խոսում է Արցախը հայկական լինելու համար, չգիտեմ խիա հետույքդ մռմռացա այդ ձևակերպումից, որ Արցախը պետք է լիներ հայկական, և իր բանակցային ժառանգության մասին թողած, իսկ որ ասում ես, որ չի ասել այլևս, որ Ադրբեջանի կազմում չպետք է լինի, այ կիսագրագետ, համանգրագետ, ՀՀԿ համագումարի բանաձևը հանի, բանաձև, տես թուղթը, բանաձև հանի, թո քեզ բերեն, ու կարդան դե ինչա գրած, որ մենք շահունակաբար պնդում ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, դու այսքան սատախոս, այսքան անբարոյական, այսքան խուրդա, այսքան թուրք, այս զարմանալի համակցությունա, այս զարմանալի մուտացիա, կան համագումարի ժամանակ հանրապետական կուսակցությունը ընդունել է եզրափակիչ բանաձև, որտեղ ևս մեկ անգամ գրել է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, Սերժ Սարգսյանը իր ելույթում խոսել այն մասին, որ թողել է քո նման Սարիկային մի ժառանգություն, որը երաշխավորում էր, որ Արցախը մնալու է հայկական, սա փաստերի այս մի քան 10-12 բան ասեցի ընդամենը, որը բոլորը կարամապացուցեն, եթե զլանակ դուք ինքներդ լինքերը գտնեք, ես կգտնեմ, ձեզ կբերեմ, ոնց որ դա արել եմ առավոտ օրաթերթում տպագրված իմ հոդվածում, մանրամասն, որը այդպես էլ չի հերքվել, ոչ Նիկոլի կողմից իմ բերած ոչ մի փաստ, ոչ էլ իրա մյուս ուսապարկերի կողմից, այսքանից հետո ժողովուրդ ջան, ես ձեզ խոստացել եմ, համարյա խոստումս պայացի, մի երկուտեղ սայթակեցի հայոյեցի, ես Նիկոլին չեմ եկել հայոյելու, ես ձեզ ներկայացեցի ինքը ինչ արել, ու դուք հիմա տակը գրեք, ինքը այսքանից հետո ով է, ես իմ խոսքերի համար, իմ ապացույցների համար պատասխանատու եմ, քանի որ իրան ասեցի տղա ես հրապարակի այդ բաները, արա խիչ ես հրապարակում, ուզում ես հարցնել, խիչ ես հրա, ասեմ խիչի հրապարակում, ուրեմն ես պահանջում եմ, առնվազն ինչ ուզում ես հրապարակ, ինչ կարաս հրապարակ, ես հրապարակ, ես իմ կոմից հիմա պահանջում եմ առնվազն երկու բան հրապարակ, ես չեմ ասել դրա, առաջինը, ես բանը ավանակը ասում էր, որ բանը, Սերժ Սարգսյանը էմոցիոնալ նամակ է գրել, այսօր էլ է գրել դրա, հրապարակի Սերժ Սարգսյանի 16 թվականի նամակը համանախագահ երկրների, հրապարակի, հաջորդ պահանջս, այն որ ասում ես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև պետք է լիներ, ժողովուրդ ջան, ուրեմն իմացեք, գաղտնիք են բացում, այդ բանաձևի նախագիծը պատրաստ է եղել, Սերժի օրոք գրած եղել է ու փաթեթում կա, հիմա պահանջենք Նիկոլից, որ ինքը հրապարակի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ ընդունվելիք բանաձևի նախագիծը, այդ երկու թուղթը առնվազն հրապարակի, էլ ինչ ուզում ես հրապարակի, հրապարակի, բայց դա առնվազն հրապարակի,
գիտեք ինչ հրաապարակել։ Որտեւ երկու թղթերն էլ որ հրաապարակի, Սերժի Վարկանիշը ռեյտինգը էլ ավելի է բարձրանալու։ Եվ համանախագաներին ուղարկած նամակը, եւ անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծը։ Այս կտորը ինի բերելով ուզում եմ դες տեղեկացնեմ, որ նախագահ Սերժ Սարգսյանը հունվարի 2-րդ կեսին հանդես կգա ասուլիսով, որի ընթացքում կհրապարակի հետաքրքիր փաստեր, նոր փաստեր, ապացույցներ։ Իսկ հունվարի 2-րդ կեսին դեռ դիպլոմը մնալու իշխանության։ Մեզ թողած բանակցային ժառանգության արի իրատեսքին ենք, հա, ավարտեմ մետրոնո պատասխանը ակնարկի։ Մեզ թողած բանակցային ժառանգության մասին Սերժ Սարգսյանը հանդես կգա նոր փաստերով, ասուլիսի ընթացքում կհրապարակի դրանք, դա կլինի հունվար ամսվա 2-րդ կես։ Այսքանով։ Տեսեք, այսպեսի մի հարց կա, մարդ է գտել, պատասխանում է ախր Վարունաշոցյան, Արցախը փաստացի ճանաչվեց Ադրբեջանի կազմում և դրանից խոսեք, ելքեր փնտրեք, ինչ եք առաջարկում, ոնց եք տեսնում։ Ելքերի փնտրտուքը, սիրելի արենակիցներ, նախ և առաջ սուտը բացահայտելու, ապացուցելու ճշմարտությունը հետոնոր առաջ գնալու մեջ է։ Ես շնորհակալ եմ այն տասնյակ հազարավոր մարդկանց, ովքեր արդեն գիտեն, որ Նիկոլսը տախոս է սարձը, ու կան լիքը մարդիկ, որոնք դեռ չգիտեն, ու իմ էսօրվա անկեղծ, էմոցիոնալ, համոզիչ, փաստարկված խոսքի իմաստը ոչ միայն մեր, այսպես ասած, համակիրների քաջալերելու մեջ է, այլ նաև տարեք, ասում եմ, իմ այս ապացույցների վրա գրազ եկեք ձեր հարևանների հետ, ինչի վրա ուզում եք գրազ եկեք ժողովուրդ, որ ես էլ ձեզ կօգնեմ, ապացուցեք, որ մենք ճիշտ ենք ու դուք կկրեք ձեր հարևաններին, Նիկոլական, եթե այդպիսիք դեռ կան, եթե նրանք ռիսկ են անում ընդհանրապես մտնել այդ դաշտ ձեր հետ։ Նոր հարցակում ա սկսել Արցախի դեմ, Արցախի դեմ նոր հարցակում ա, սա վերջի արարներից մեկն է, այո, ժողովն էլ Արցախից ա արձագանքի ղավ, երեք էլ արձագանքի ղավ, խնդրեմ։ Շատ ճիշտ հարց եք անում, հիմա հասկանանք, Նիկոլը սաղ սուտա, խի անում, երկու հիմնական նպատակով, նպատակ համար առաջին, փոքր նպատակ, փորձել նորից ջնջել իր ճակատից դավաճանի խարանը, անգամ եթե ժավելի սպիրտ լցնինք իր ճակատի վրա, ռախշա, դոսյա, ես իմ ինչ կա հիմա, ես կարող եմ հին բաները հիշում, ինչով են հիմա մաքրում, դոմեստաս, այդ խարանը մնալու է ճակատից, ոչ մի քլոր պարունակող, թթվածին պարունակող, նավթ պարունակող հեղուկով դու այդ խարանը չես ջնջելու։ Եվ երկրորդը, սա Արցախից հրաժարվելու հերթական արարն է, ու դա քաղաքական մակարդակով արվում այլևս։ Դուք տեսեք, Ալիևը հիմա այս ապուշի 2-3 հայտարարությունները ոնց է բռնելու, արդեն բռնելա, չէ՞, ոնց որ ռազմագերիներին մեր տղեկին բաց թողեց 5 հոգու նստացրիք, թե 4 հիմա, այտենց հիմա Ալիևի բերանը լեզուների, ու դա դիտավորյալ է, սա նույնպես դիտավորյալ է, և պատահական չի, չէ՞, որ գիտեք, Արցախի Արայի Քարությունյանի նկատմամբ ինձ դժվար է մեղադրել որևէ դրական վերաբերմունք ունենալու մեջ։ Դուք պատկերացրեք ինչ զարհուրելի է վիճակը, որ Արայի Քարությունյանը ռիսկը արել, տեսել է, որ էլ նահանջելու տեղ չկա, հասկանում է, որ ինչ է կատարվում, որ ինքը Նիկոլի դեմ բան է իրան թույլ տվել, կան Արցախից ձեռքերը լվալու, երկրորդ նպատակը դա է, վերջնականապես լվալու, իսկ երրորդը ավելի խորամանկ հեռագնացող աշխարհակաղակական է, երրորդը Արցախի խնդիրը ռուսների վրա բրախելն է և ռուսների գլխից թռնելն է, ու երրորդը չեմ ձեր տալիս, ինքը ուզում է դավաճանի պիտակից ազատվի, չի կարողանալու, ինքը Արցախի հարցից ուզում է ձեռքերը լվա, չի կարողանալու, ինքը փորձելու է Արցախի հարցը թողնել ռուսների վրա ու թռնել ռուսների վրայից, վստահ եմ էլ չի կարողանալու։ Կնես ամբողջ նպատակը իր սա է, ինքը դրա համար ազգային ժողովի են հայտնի արդյոք պատասխանից սկսած, կամած, կամած այս թեման ուժեղացնում, թեժացնում և այլն, սա է նպատակը։ Ազգային ժողովի հայտարարություն Արցախի Հանրապետության պետք է ընդունել գիտություն և որպես հերթական ապացույց առայն, որ այսօր ստեղծված իրավիճակը պակաս վտանգավոր չի, քան 44-օրյա պատերազմի ընթացքում, օրինակ Շուշիի պաշարումը, թե Շուշիի պաշարումը և անկումը եղավ, հիմա Արցախի մնացած հատվածի ռազմակ, դիվանագիտականա, քաղաքական պաշարումը տեղի ունենում Արցախի շուրջ,
Նիկոլը բերել է թուրքերին եւ փորձում է Արցախի եւ մնացած 3000 քառակուսի կիլոմետրանոց կտորը պաշարել, որպեսզի դրա անկումն էլ ապահովի։ Այդ թրքանպավանը, թրքա աշները, չգիտեմ ինչերը, Արայք Հարությունյանը ոչ մի բանով չի զիջում, չէ՞, Նիկոլին մեծ հաշվ մենք տեսանք ինչ է տեղ ունենում, բայց նաեւ ցի բան կար, որ ինչու Արցախում չեն գնում արտահերտ ընտրությունների կամ ինչու չեն հեռացնում Արայք, այսպես ասեմ, ավելի ճիշտ, ինչու չեն հեռացնում Արայք Հարությունյանին, որտեղ դրանից հետո պիտի ընտրություններ կազմակերպվեր եւ պարզ է, չէ՞, որ ինչ կեր պիտի պարզ լինի եւ տանում է դրան։ Այ հիմա էլ իրա երբեմնի վաղեմի, այսպես ասեմ, այս դավաճանական այլանդակ ծրագիր իրականացնող Արայք Հարությունյանին գցելու բան է հասունացել եւ նպատակը մեկն է, որտեղ հեռացնելով չեն այս տեսակետը Արայք Հարությունյանին հեռացնելով չեն կարողանալ, չէ՞, Արցախում կազմակերպել։ Շատ ճիշտ եք, շատ լավ բան հիշեցիք։ Ես քանի անգամ եմ նույն Արայք Հարությունյանի մասով ասել, որ ոչ մի բանով չի զիջում հրաժարականը իր բոլոր թե, որովհետև ես վստահ չեմ, որ մենք կարողանալու ենք Արցախում ժողովուրդը Արցախի կարողանալու նոր ընտրություններ կանալ։ Մտեւաբար հանդուրժվում են։ Ավելին ասեմ, ես չգիտեմ դուք իմանալով եք այդ հարցը տալիս թե չէ։ Այս ամբողջ գիլդիմ, այսպես ասած, Արցախում խի ասկսել։ Ելը բզբզացեք հասկո, դե ինքը այս ինչ որ ես ասում եմ, որպես Արցախից հրաժարվելու դերասանական պաշտոնը, դա անում են Արայք Հարությունյանին պաշտոնան կանելու միջոցով։ Այդ այդ փորձն են ուզում անել։ Արայքին գործից անեն, որը նույնիսկ եմ կրկնում, իմ բացարձակ աչքի լույսը չի։ Հետո էլ ասեմ, որ դա չկործանք ընդդրություն կազմակերպեն, ուստի որ Արցախի հանրապետությունը, այսինքն այն ինչ որ մնացել է Արցախի հանրապետությունից, անգամ ընտրված ղեկավար չունի, որ կարողանա ինչ որ մի բացի ժեկի պետի կամ ինչ որ տնտեսական սոցիալական հարցերի քաղաքական ներկայացումը։ Բուն նպատակ էս պահին դա է, հերացնելով եւ այս նաեւ իգիտություն բոլոր նրանց, ովքեր երբեմն այս ժամանակահատվածում իրաց թրքահավատակության ոչ մի բանով չեն զիջել Նիկոլին։ Այս իգիտություն բոլորնած, որ բոլորին օգտագործելու է, ոնց որ Արայք Հարությունյանին, չէ, օգտագործելու է ճանապարհ դնի իր գեննը պարտական հա։ Դե իմ Հայկ Մարությունյանը գրողի ծոց է, այստեղ շատ կոնկրետ Արցախը շատ արագացնում է, էլի Արցախի հանձնումը։ Պարզա նպատակը դա է։ Դրա համար եմ եկել։ Արցախի հետ կապված եթե հարց կա, հա, խնդրեմ։ Դուք ձեր խոսքում նշացիք, որ այս process-ը, այսինքն իր հարցազրույցում դրված մտքերը բացառապես ուղված է Արցախի սուբյեկտայնությունը կասկածի տակ դնելու եւ նաեւ որոշակի միտում ունել միջազգային հանրությանը։ Կարո՞ղ եք մենք իր այս հարցազրույցից եւ ձեր խոսքից փաստել, որ նա կասկածի տակ է դնում ռուս խաղապահների գործունեությունը, այսպես որակելով, որ ռուս խաղապահներն են խանգարում, որպեսզի Արցախը մտնի Ադրբեջանի կազմ, ինչը հայերի ցանկ։ Շնորհակալ եմ հարցի համար, դա հերրահար, այսպես ասած, նպատակներից մեկը կարող է լինել, բայց մենք այնքան կարևոր հարցերի մասին խոսեցինք, որոնք առաջնային են ու հենց այս պահին են, որ հերրահար վտանգների մասին, որոնք էլ ավելի շատ են այդ թվում ձեր ասած խնդիրների շուրջ, եկեք հիմա չխոսենք, որտեղ մենք նախ դենք ամ պրոբլեմ ունենք հիմա։ Այսինքն հետևանքներից մեկը դա է, ամենամեծ հետևանքը նա է, եթե Նիկոլը մնաց իշխանության, Ադրբեջանի ղեկավարությունը այս ընդդումները օգտագործելու է բանակցությունների մեջ, Նիկոլը պատրաստ է հրաժարվել Արցախից, նա արդեն դա արել է, փաստացի, նա հիմա դա հիմնավորում է, որ ինքը ճիշտ է արել, իհարկե ասել է ինչա ուտում, որովհետև տեսակ, որ ինքը խափում է ձեր սիրելի ժողովուրդ։ Մնացած հետևանքները լինելու են կատաստրոֆիկ, Հայաստանն առանց Արցախի տեսնում ենք ինչ օրի ենք, տեսնում ենք ինչ օրի ենք։ Եվ երկրորդ հարցս, քանի որ դուք շատ փաստարկներ բերեցիք, մի փաստարկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված բանաձևերից մեկը, նաև խոսքում նշեց, որ բանաձևում անվտանգության խորհրդը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, բայց այնտեղ նշվում է, որ Ադրբեջանի եւ այլ պետությունների տարածքային ամբողջականություն։ Արդյոք մենք չենք կարող դրա տակ հասկանալ նաև Արցախի լեռնային հարավ։ Ես ասացի, որ Նիկոլ Փաշինյանը այդ իր մեկնաբանությամբ դարձավ առաջի յան ազգանունով ղեկավարը, ով ադրբեջանական պաշտոնական քարոշչությունը բերեց մեզ, դարձրեց մեզ մոտ պետական մակարդակի, որ դա դգիտություն է ու դավաճանություն, թե խոսք չկա ընդհանրապես։ Նորից կրկնեմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը, որ ընդունվել են 93 թվականին, մեկ գեր նպատակ են ունեցել այդ ժամանակահատվածում՝ կասեցնել հետագա ռազմական գործողությունները։ Եթե նրանք զբաղված լինեին այդ ժամանակահատվածում Մինսկի
Արցախի կարգավիճակի հարցով Մինսկի խումբը չէր լինի։ Ինչո՞ւմ է տարբերությունը 16 թվականի։ Նորից պարզ մատերի վրա բացատրեմ, 16 թվականի ՄԱԿ-ի տարբերակով, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Մինսկի խմբի համանախագաների բանակցված, համաձայնեցված տեքստը գրած փաստաթուղթը պետք է բերեր, քննարկեր եւ ընդուներ։ Այն համանախագաների, որոնք որտեղ 3-ն են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ էին։ Կան, որ ասում են, ինչ երաշխիքներ կային, որ տես չէ, ինչ երաշխիքներ կա, որ քո ասածով է լինելու։ Այդ Կիկոսի մահը, մեր հայկական, այսպես ասած, ավանդական Կիկոսի մահ հոգեբանությունը ուր էս պրոյեկցում էս ազգային հարցի վրա։ Քի դու չգիտես, որ նորից կրկնեմ, տեքստը հրապարակի, բան չեմ ասում։ 16 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հնարավոր որոշման նախագիծը, որ Սերժը քեզ թողել է այդ փաթեթի մեջ, հրապարակի։ Չինը Նիկոլ Փաշինյանի ստակարևորչյան արդյունքն էր եւ պետք է ամփոփեր տարին, բայց մենք այնտեղ որևէ ամփոփում չտեսանք, ամենայն դեպս արդյունքը լուսաբանող ծրագրովներ։ Ձեր կարծիքով այս արդյունքը ինչի մասին է, ես ինչպես հասկացա, սկսեց միջավայր շնեսել եք նրա խոսքը, առհասարակ արդյունքը ինչի մասին է, եւ երկրորդը, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է ԼՂ-ի ադրբեջանցիների մասին եւ ասում էր, եթե հանրաքվել լինի, նրանք պետք է մասնակցեին։ Գտանք, տեսնում եք, որ եթե ինչ-որ մի օր լինի հանրաքվե Արցախի վերջնական կարգավիճակի մասին, ադրբեջանցիները կան եւ մասնակցեն դրան, այսինքն Նիկոլ Փաշինյանը մանրամասն պատասխանեցի այդ հարցին, որ դա կատարյալ սուտ է նախոսում մի քանի պատճառներով, ջան։ Ես դա ասացի 3 հիմնական ապացույց բերեցի, որ նա սուտ է խոսում։ Որ Արցախի առաջին հանրաքվեն եղել այն ժամանակ, երբ 25% ադրբեջանցի էին ու մենք կրել ենք այդ հանրաքվեն։ Բոլոր հրապարակված փաստաթղթերում գրած է, որ հանրաքվեին դրվող հարցը որևէ սահմանափակում չի ունենալու, որևէ սահմանափակում ունենալու իրավական պարտադիր ուժ։ Այդ ապացուցված է, չէ՞։ Երորդ, հետո էր ասում, որ ադրբեջանցի գալու են հայերի տակ ապրելու, այն դեպքում, որ անգամ ադրբեջանցի քեսօր իրաց ադրբեջանական զինվորի կողքին չեն ուզում գնան Ջեբրայելում ու մնացած տեղերում ապրում, ապրելու։ Եվ չորրորդը, եթե անգամ 78-22 կամ 75-25 հարաբերակցությամբ հայկական երկրորդ պետությունն են, դա հայկական չէ լինելու։ Ռուսաստանը այդ նույն համամասնությամբ ռուսական չի ու գնացեք ուրիշ երկրներ են նայել, անգամ եթե ադրբեջանցի գային։ Կան ակնհայտ սուտ է խոսում, ասուլիս ինչի մասին է։ Դու ես ո՞տե ասուլիս չտեսա, ի՞նչ ասուլիս։ Սարկած հարցեր։ Հլը լավ, ասում եմ Միկոմ, լավ, դուք շատ ընդիմադիր եք, մի շարք ԶԼՄ-ներ ստեն ստաց։ Այնտեղ նաև չեզոք ԶԼՄ-ներ կային, չէ՞, որոնց հարցերը չեն հնչել։ Որն է կառավոտ օրաթերթին։ Պարզվեց չի հնչեց, այլ որերորդ անգամն է։ Այսինքն ցենզուրայով սարկած հարցեր։ Այսինքն եթե ես թվում եմ ինչ-որ հարց հնչեր, ինքը ձևը չգիտեր, հա, իր մանիպուլյացիան ու սուտը։ Այստեղ հետ է ասում, որ ինքը Արցախը պետք է նորից բրդի ադրբեջանի գիրքը, այսքան մի բան։ Այսօր էս հարցը հնչեց։ Վերջին հարցերի խնդրում եմ դիտքին անժանալը։ Ես վստահ եմ, որ ծանոթ եք էս հարցերի, հնչեց նաև երկրորդ նախագահին տվեցին, հա, որ այսօր Պուտինը մի կողմում է, Նիկոլ Ալիև և Էրդողանը մյուս կողմում, իհարկե պարոն Միրհանյանը նաև նշել էր 3 կարևոր խոշոր սխալներ Ռուսաստանի Դաշնության կողմից թույլատրված։ Այո, խնդրեմ, ձեր կարծիքը այս հարցի հետ կապված, ինչ որ բան հնարավոր է շտկել, թե ոչ։ Մենք ամենասկզբից ասել ենք, որ ինչ որ մի բան հնարավոր է, եթե շատ կոպիտ ասենք, Ռուսաստանի Դաշնության ղեկավարին կամ իրենց թվացել է, որ այլևս իրենց ձեռքում է Նիկոլը, բայց կյանքը ցույց է տալիս, որ Նիկոլը ունեցել եւ ունի մեկ տեր, այն է Սպարագայում Թուրքիա եւ Ադրբեջան, պլյուս նաեւ Արևմուտքի դեմս է Ամերիկայի եւ այլ ուժերի։ Ես քանի անգամ խոսել եմ այս թեմայի մասին, Նիկոլ Փաշինյանը այսօր բավարարում է բոլոր հիմնական աշխարհակահաղական խաղացողների ակնկալիքները, բոլորին, բայց նա իրարամերժ բաները խոստացել նույն Ռուսաստանին, Թուրքիան եւ Արևմուտքին ու գալու է շատ մոտեցել արդեն այն X պահը, որ նա հենց ձեր եթերում եմ ասել, որ նա շպագատա իջել ու ճողվելու է, նա չի կարող բոլորին բավարարել միաժամանակ, ինչ կարող հմտածած աշխարհակահաղական իմաստով
անբարոյական լինի։ Բարոշիչ, կյանքը ցույց է տալի բոլորին, հարցը չի, այստեղ գերխնդիր ունեն եւ այդ հարցազրույցում է գրված է գերխնդիրը Ռուսաստանից այստեղից հանել, այսինքն նպատակը մեկ, միտ է դիտի ոչ խնդիր։ Ես քիչ առաջ ասացի ձեզ, որ նպատակը Արցախի հարցից հրաժարվելը նաեւ իր աշխարհակահայական հետևանքներն է ունենալու Ռուսաստանի տակից, այսպես ասած, Հայաստանը հանելու։ Դե հանել, դրա մասին է խոսքը։ Պրոբլեմա երբ որ դու ռուսական կողմին փորձում ես բացատրել իրենց շահը, դա պրոբլեմա, դա ոնց որ ես գամ հիմա ձեզ բացատրեմ ձեր շահը, դու մեկ երկու գրեսեք, դու կարող ես խաբված լինել, հիմա Ռուսաստանը կարող է, այո, եւ շատ լավ է, եւ Անդրանիկ Միրանյանի շատ բաց են խոսել, հոդվածը հենց նրա մասին է, որ թե պետք է ռուսական քաղաքական դաշտում տրենդ, որ Ռուսաստանը ամեն ինչում իր շահը կտնի, ոչինչ մի քիչ ստեմ քի չնդե, Անդրանիկ Միրանյանը շատ բարձրաձայն խոսեց այն մասին, որ ինչ որ կատարվումը ձեռք չի տալիս նաև Ռուսաստանին։ Ու Թուրքիայի պահվածքը այս վերջին նույն ռուս-ուկրաինական հակամարտության հետ կապված եւ այլն, վկայում է այն մասին, որ Թուրքիան հերթական անգամ շանս է ստանալու ռուսական արչի մեջքին իր յաթաղանը մեջքից խփելու։ Նաև ԱՄՆ-ն էստեղ, եթե շատ ավելի որպես պրոքսի դիտարկեք, այո։ Պարոն Նիկոլ Պաշինյանի այսպես տեսանկյունից մեկնաբանեցիք, թե ինչ է ուզում Արայիկ Հարությունյանի հետ դերակա բանավեճով Արցախ հայրենիքի հայտարարության հետ կապված, ուզենայի եթե կարելի է մեկնաբանել նաև Արայիկ Հարությունյանի Արցախի ԱԺ-ի տեսանկյունից, թե ինչ է սա նշանակում։ Ես արդեն ասացի, շնորհակալ եմ Արցի համար, որ պատկերացրեք ինչ ցաներ է վիճակը։ Իշքան լուրջ է ամեն ինչ, որ անգամ Արայիկ Հարությունյանը սկսել է դրա մասին բարձրաձայնել։ Այդքան լուրջ է ամեն ինչ։ Այսինքն Արցախից հրաժարվելու իրավաքաղաքական հիմքերը ստեղծելու, քարոշչական հիմքերը ստեղծելու Նիկոլի փորձերը պետքա վիժեցնել ազգովի, եւ այստեղ Արայիկը եւ ազգային ժողովը Արցախի իր մեծամասնությամբ եւ ընդդիմությամբ իրենց փայ գործը ինչ որ մի չափ արել են, բայց դա քիչ է, կարծում եմ էլի պետք է անեն։ Դեռ սա պետք է մերժել ազգովի։ Դեռ Նիկոլը մեզ նոր տարվա շեմին ասում է, որ Արցախը հայկական չի եղել, չի լինելու, չի կարա լինի։ Հիմա համակերպում եք դրա հետ այդ բլինչիկի փաթաթելու ընթացքի մեջ, թե՞ չէ։ Բայց հասկանանք, ինքը պատահական չի, չէ՞, ժամկետը ընտրել։ Ինքը պատահական չի դա հիմա ասում։ Հիմա է ասում, թե վեսա այո, բան առևտուր, մառևտուր, հյուր գնալ եսիմի, չգիտեմ ով սիրտ ունի նոր տարվա թոնշի, ինչև է, այդպես ինչ որ երոզեր կա, ինքը պատահական չի հիմա սղացնում այս թեմա, նա ճիշտ հաշվարկել է ըստ իրեն, քանի որ այդ տեսակետի մեջ նա անգերազանցելի մանիպուլատոր է, նա հաշվարկել է ժամանակահատվածը, որ տարեվերջ մի հատ սղացնեմ, թո գնա, թո տենց բլինչիկով փաթաթեն գնա այս խնդրը բրցնի։ Պետք է ամեն ինչ անել, որ թույլ չտան, որ այս հարցը առհասարակ որևէ զարգացում ստանա Նիկոլի սրտով, եւ թույլ չտան, որ այս տոները կտրեն, այսպես ասած, այս թեմայի շուրջ հասունացող քաղաքական ընդվզումը, առնվազն քաղաքական, իսկ Արցախի նախագահ կոչվածի, Արցախի ազգային ժողովի հայտարարությունները այդ քաղաքական ընդվզման անսպասելի, բայց շատ կարևոր դրսևորումներ դարձան։ Շարունակելով հարցը, արդյոք գտնում եք, որ որևէ ազդեցություն կարող են արցախյան իշխանություններ ունենալ հայաստանյան քաղաքական պրոցեսների վրա, եւ 2022 թվականի հետ կապված որևէ լավատեսական նոտա կա, որը կարճաժամկետ իրավիճակում հայոց հարց լուծելու եւ վերջնականապես այս դեպքում։ Իմ լավատեսությունը, շնորհակալ եմ, Ռաջան, խարսված է իմ խորին համոզմունքի վրա, որ քանի կան տասնյակ հազարավոր հայրենասեր մարդիկ եւ ձեր խոնարհ դասում է իրեն այդ շարքերում, եթե չասեմ 100,000-ով։ Մենք իրավունք չունենք հուսահատվելու։ Կա շանս Նիկոլից ազատվելու, կա։ Հայաստանը դրանից հետո կարա շանս ունենա ինչ որ մի բան վերականգնելու, կարա։ Այս իմ առաքելությունը, իմ քուրի քաղաքական, մարդկային, քաղաքացիական առաքելությունը ես տեսնում եմ դրա մեջ, ու 100,000-ով մարդիկ դրա մեջ են տեսնելու այդ առաքելությունը։ Ես ավելին քան համոզված եմ, որ հուսահատությունը, ինչպես նախագահ Սարգսյանն ասաց, այս դեպքում մեղք է ոչ միայն Աստծո հանդեպ, առասարակ հուսահատությունը քրիստոնեական աններելի մեղքերից մեկն է, այլ նաև հայրենիքի հանդեպ։ Եվ հուսահատվելու իրավունք ունենք, ինչը
ինձ համար իմ շարժիչ ուժն է, իմ փուչուրիկ դվիժոկն է իմ մեջ։ Ես իրանք ունեմ ուսահատվելու, ես իրանք ունեմ ամբիցիա ունենալու, ես իրանք ունեմ հանդուրժելու այս սրվա դավաճաններին ու այս իրավիճակը։ Այս երեք զրոների քաղաքականությունը մեզ համար բանաձևային է։ Այս պայքարի փուլում շատ է խոսվել նրա մասին, որ պիտի սահմանադրական ճանապարհով լինի։ Հյուրերիցս մեկը ասաց իմ ընտրություններից հետո շատ կոնկրետ եւ հստակ Նիկոլն ասում է, որ մոռացեք սահմանադրական ճանապարհով չի կարող, եթե անգամ այս ընտրված մարդկանց, այդ մարդը դուք ձեր խոսքի սկզբում ասեցիք, հա, փակում է բոլորը, այսինքն չի թողել որևէ պայքարի բան սահմանադրական ճանապարհով, ինքը մղում է, որ գնալ, եթե աղետ է այդ մարդը երկրի համար, ինքը մղում է իր գործողություններով, վարկով, գնացեք հակա սահմանադրական ճանապարհով։ Բայց միջավայր վերջ կլսեք, որտեղ ես սահմանադրությունը ունի շատ կարևոր հատված։ Իթիվս այլ հատվածների, բայց ամենակարևորներից ո՞րն է ըստ ձեզ։ Հատված առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է։ Եթե այդ հատվածը չկա, հետո ֆուֆլոյատակի հատվածը կլինի։ Թե իշխանությունը թե ո՞մա պատկանում, թե այդ երրագույնը ինչ գույներ ունի, թե ինստիտուտները ինչ, այսինքն եթե չկա առաջի հատվածը, մնացած բոլոր հատվածների արժեքը 0-ը։ Հիմա իմ հարցադրումը հետևյալն է. Հայաստանի ինքնիշխանությունն ու պետականությունը հարցականի տակ են։ Այո, ոչ թե տակ են, արդեն է։ Հայաստանի պետականությունը ինքնիշխանությունը փրկելու բոլոր հնարավորությունները ըստ այդմ սահմանադրական են։ Այո, վերջ։ Իմ կռիվը սահմանադրության համար է իր թիվ 1 հոդվածով, առաջի հոդվածով։ Եվ իմ համար բոլոր են ջանքերը, որոնք ուղված են լինելու Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն պահելու, սահմանադրական են, որովհետև եթե չկա առաջի հոդվածը, մնացած բոլոր հոդվածների քաղաքական իմաստային պատմական արժեքը ձգտում է 0-ի, թե ով ու քանի օրվա մեջ ինչ նամակով պետք է պատասխանի եւ քանի օրում ինչ որոշում պետք է կայացնի, այդ որևէ արժեքի պատմական քաղաքական չունի, եթե չկա առաջի հոդված այն է, եթե Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն չէ։ Ես էլ հարց ունեմ տալ, ուղղակի այսպես հայոց չէ, այս տիրույթից, հայոց ողբի տիրույթից է 21-րդ դարի, Ռուբինյանը առաջին հանդիպումն է կայացել, եւ որ ասում է ողբամ քեզ հայ ժողովուրդ, մեկը սա, եւ երկրորդը ես էլ վստահ եմ, որ Վազգեն Սարգսյանը հաստատ են աշխարում էլ Արամ Զավենի Սարգսյանի հարցերը կլուծի, բայց չի գիտեք ինչի ձեզ են այս հարցը տվել պարոն Աշոտյանի հետ եւ Վազգեն։ Հա, որտե՞ս հանգիստ եմ, թողել են աշխարում, ես գիտեմ ինչ անելու իրան Վազգեն Սարգսյանը, պարոն Աշոտյան, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, ինչ կաներ իր եղբայր, եղբոր Արամ։ Հա, պատասխանը չտամ, այն որ Արամ Սարգսյանը ոչ մի կապ չունի Վազգեն Սարգսյանի քաղաքական ժառանգության հետ։ Քաղաքական միայն առնվազն քաղաքական մնացած է, ապացուցված փաստ է։ Ոչ մի կապ չունի Արամ Սարգսյանը Վազգեն Սարգսյանի քաղաքական մտքի, քաղաքական ժառանգության ու աշխարհայացքի հետ։ Այսքանով, ավել բան չեմ ասի։ Իսկ Ռուբինյան, դե գիտեք, ես անկեղծ ասելեմ, իսկ ի՞նչ տարբերությունով է գնալու, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Մի քիչ ենկոմ Ռուբինյան, մի քիչ ասկոմ Ռուբինյան, ի՞նչ տարբերություն։ Իդե Բրյուսելյան, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն է, ով ծախում է մեր ազգային շահ, ի՞նչ կապ ունի դա ծախելու Ռուբինյան այս Ռուբինյանի միջոցով, թե ինչո՞վ ուրիշ Ռուբինյանի միջոցով։ Իդե Բրյուսելյան հանդիպումից հետո մենք ուզում ենք առանձին հանդիպել իրար հետ, ասում եք չի, չեք լսել, այսօր Չաուշաղլուն ասել է Ռուբինյանին ուզում են առանձին միտեղ հանդիպել, Մոսկվայում չեն ուզում հանդիպել։ Ես իմ իսլամական աշխարհում ընդունված բանը չէ, այդը փորձակտական շրջանակում պատտվում է, որ նույն դրամաբանչական Բրյուսելյան հանդիպումից հետո զարմացած են եղել ինչ տարբերություն, որտեղ ինչն է, ինչպես դուք եք սիրում ասել, դեմ են տվել, այդ սիրով ստորագրել ու հանձնել է, բայց պարոն Աշոտյան, միևնույն է, հանրությունը ակնկալում է գործողությունների կամ հրամայականների ինչ-որ մի բան հանրապետական կուսակցությունից, ընդդիմությունից, ինչու ոչ երկրորդ նախագահից, կաթողիկոսից, այլ ուժերից, ինչ է, ինչ կարող եք ասել։ Ասեմ, ամփոփենք դրանք, այո։ Գործողությունների շրջանակը տեսական տվել է նախագահ Սարգսյանը իր համագումարյան ելույթում։ Ինչա պետք անել։
ավելի կոնկրետ գործողությունների առումով մենք տվել ենք բանաձևում մեջ, թե ինչա պետք անել իշխանապետությունից հետո։ Արանքում մի կտոր է մնացել, ոնց անել իշխանապետությունը։ Հիմա եկեք դրա մասին չխոսանք։ Այն որ մենք պարտավոր ենք դա անել, դա միանշանակ է։ Տեխնիկական իմաստով ես պատրաստ չեմ ձեզ դրա մասին ասելու։ Դա էլ պետք է ազնիվ ասել ու ոչ մեկ ձեզ պատրաստ չի։ Ես 100 անգամ ասել եմ, կրկնեմ, հույսս սև կարապներն են նաև։ Շնորհակալություն, հյուրներ Հանրապետական կուսակցության գործադիր Մարտիրյան, Արմեն Աշոտյանը, շնորհակալություն։ Մնացեք մեզ հետ, կես ժամից մեկ նորից կլինենք ուղիղ եթերում, իմ հյուրն է լինելու Նահերան Սուրավյանը։ Շնորհակալություն։